Oh,
Tapiko seremes verandesh. Tapiko hokinko zhogovorti verandesh. Hagetsrum er tsaravete. Hagetsrum es Isus. Batsir ko getere, ko hossi mer kyanki mechne. Թողոր ամեն կուրք Հիսուսի անունով փշրվի այդ գետի հոսքից, թող փշրվի ու ոչնչանա, որ դու մնաս Հիսուս, որ դու փայլես Հիսուս, օօ Տեր, հալելույա, դու միայն արշավ ես, բարձր ձայնա Որովհետև դու ստեղծեցիր իմ երիկամունքները եւ ծածկեցիր ինձ իմ մոր որովայնումը, գոհանում եմ քեզանից, որ ահավոր են եւ զարմանալի կերպով ստեղծվեցա։ Զարմանալի են քո գործերը եւ իմ անձը լավ հասկացել է։ Իմ ոսկորները չծածկվեցան քեզանից, երբ որ ես ստեղծվեցա ծածուկ տեղը եւ երկրի խորություններումը ճարտարությունով կազմվեցա։ Քո աչքերը տեսան իմ կերպարանքը դեռ անպատրաստ եւ քո գրքումը գրված էին այն բոլոր օրերը, որ լինելու էին, երբ որ նրանցից մեկը դեռ չկար։ Շնորհակալ ենք Հիսուս, որ քո աչքերը տեսան անգամ նախքան այն, որ Տեր, մենք ծնված էինք, Տեր Հիսուս, դու գիտեիր մեր մասին նախքան այն, որ մեր ծնողները իմանային մեր մասին, Տեր, դու քո սիրով, քո աննման սիրով
կատարելա գործեցիր ամեն մեկիս Տեր, մեր մոր որովայնին մեջ։ Եվ քո նպատակը մեկն էր, որ ծնվենք ու քեզ երկրպագենք։ Որ ապրենք քեզ համար, որ ապրենք, որ քեզ հետ հաղորդակցվենք։ Տեր, հրաշալի ես դու։ Մեր Աստծուն իսկապես արժանի է։ Երկու բառկա եբրայերենով, մեկը շաքա, որը նշանակում է ինչքան հնարավոր է քեզ ցածրացնել իր առաջ, այդ դրա համար ծունգի են գալի Թագավորի առաջ, որ ցույց տան ամենա ցածրն եմ ես քո առաջ, եւ մեկը ահավա, որ նշանակում է այնպիսի սեր, որը չի սպասում ինչ որ բան իրան հետ տրվի, ինքը միայն սիրում է, ու քո ստեղծողը ինքը դա է, ինքը մենակ քեզ սիրում է, ինքը քեզանից չի սպասում, ինքը քեզ մենակ տալիս է, մենակ սիրում է։ Ինչքան հիանալի է, որ մենք մեր ստեղծողի նման սիրենք, որ մենք հասկանանք այդ ահավա սերը, որ ինքը տալիս է։ Հիսուս, թող ճաշակենք այդ ահավան, Տեր, թող ճաշակենք այդ ահավան, ու մեզ չդատապարտենք անընդհատ, ու մեզ պարտական չզգանք անընդհատ, շղթաների մեջ չպահենք, Տեր, ազատ ենք քո ներկայության մեջ, իմանալով, որ դու մենակ սիրում ես, դու տալիս ես, դու սիրում ես, ու դրա արձագանքը լինի մեր շաքան, որ գանք քո ներկայության մեջ, ցածրացնենք մեզ ամենա ցածր ձևով, ու երկրպագենք քո Սուրբ անունը, Հիսուս։ Եթե այսօր ուզում ես տիրոջ ահավա սերը ճաշակել բարձրացրու քո ձեռքը, ասա Տեր, հալելույա, ուզում եմ, ընդունում եմ Տեր, ընդունում եմ այդ սերը, ընդունում եմ այդ անպայման սերը, հալելույա, որը ազատում է, որը բժշկում է, որը ընդունում է, որը չի մերժում, Parkes, Kosirov, in Zaitzeleles, Perkutiones, Parkeve, Kogurku, Gatelem, yes, Azatutun, Yevamen, Bani Hamar. Շնորհակալ եմ անձ համար, նվիրում եմ ես իմ սիրտը միայն քեզ, քո սիրով ինձ այցելել ես, փրկություն ես պարգևել, քո գրկում գտել եմ ես խաղաղություն, Եվ ամեն բանի համար շնորհակալ եմ անձ համար, նվիրում եմ ես իմ սիրտը միայն քեզ, երգում եմ շնորհակալություն, Հիսուս, Հիմա կարող եմ քո արյան, քո արյան,
Մի քանի ռոբեր լրության մեջ վայելենք իր ներկայությունը։ Կարո Սուրբ Հոգին հիմա խոսա քեզ հետ։ Հոգուս մեջ Բանեմ զգում, որ Տերը ոնց են ականջ մաքրողիկները, չգիտեմ, դուք տեսել եք, գիտեք հաստատ ինչա, որ ոնց որ այդ ականջ մաքրողիկներով Սուրբ Հոգին գալիս է եւ ամենիս ականջներն է մաքրում։ Ու ոնց որ Տերը քաջալերում է, որ մենք լսողներ ենք իրան, որ մենք առիթ տանք ինքը ավելի շատ խոսա մեզ հետ։ Ես վստահ եմ շատ հզոր քույրեր, եղբայրներ կան աղոտքի, որ սովոր են, իսկապես ապրում են Տիրոջ ձայնը լսելով, բայց երբեմն կա, որ մենք զբաղված ենք լինում եւ շատ ուրիշ ձայներով ենք տարվում, եւ ոնց որ Սուրբ Հոգին զգուշացրեց, ոնց որ ուզում է օգնի, որ մեր ականջները ավելի բաց ենք, որ իրանից լսենք, որ իրանով առաջնորդվենք։ Եկտա սովորություն դարձնենք մեր աղոթքի կյանքի մեջ, որ առիթ տանք, որ Սուրբ Հոգին խոսա մեզ հետ։ Սուրբ Հոգի, շնորհակալ ենք քեզանից քո քաղցր ներկայության համար։ Սուրբ ես, Սուրբ ես, Սուրբ ես, Դեր Աստված սաբաթ ամենագանդեր, որ եւ եւ գալու է, երկիր երկիր փառքով ըտի է ով պարասով։ Քեզ օրնանք, քեզ պատիվ մեր ծարանք,
Մեծարժան ես ով գառնասով Սուրբ արյուն օդ մեզ գրեցի Բազում ասկերից մեզ համար ժողովուրդ գնեցի Արժանի ես օրհանքի այո դե Սուրբ աթի Արժանի ես ովքերի Արժանի ես գողության, արժանի փառաբանության, արժանի ես կողքերի, արժանի երկրպագության, սիրում եմ քեզ սրտով ամբողջ, սիրում եմ քեզ հոգով ամբողջ, սիրում եմ քեզ մտքով ամբողջ, Սիրում եմ քեզ ողջությամբ, մեծարում եմ սրտովս ամբողջ, մեծարում եմ հոգովս ամբողջ, մեծարում եմ մտքովս ամբողջ, մեծարում եմ ողջությամբ, սիրում եմ քեզ սրտովս ամբողջ, սիրում եմ քեզ մտքովս ամբողջ, Սիրում եմ քեզ հոգովս ամբողջ, Սիրում եմ քեզ ողջությամբ, Մեծարում եմ սրտովս ամբողջ, Մեծարում եմ մտքովս ամբողջ, Մեծարում եմ հոգովս ամբողջ, Մեծարում եմ ողջությամբ, Հայտնության կրկի մեջ նկարագրում է, որ երկնքի այդ բոլոր շարժերի, զորությունների, նկարագրությունների բոլորի մեջ ասում է, և լռություն տիրեց կես ժամի չափ։ Երբեմն մենք էստեղ եկեղեցում փորձում ենք այդ կես ժամվա լռությունը մենք լրացնենք, այս իրականում պատկերացնենք, թե ինչպիսի Աստվածավախ լռություն է տիրել։ Եվ ինչ սպասելի, գիտեք, երբ որ կա լռություն, միշտ լռությունից հետո սպասում ես, թե
Հիմի ինչ է լինելու։ Եվ Հովանեսը մի պահ վարժվել էր, երբ որ ինքը հայտության այդ ամբողջ տեսիլքը նկարագրում է, մի պահ այդ պրոցեսներին, այդ մթնոլորտներին վարժվել էր։ Եվ իր համար ոնց որ սկսեց սովորական բան դառնալ, եւ մեկ էլ ասում է կես ժամիչապ լռություն տիրեց։ Եվ հետագայում, երբ որ նայում ենք այդ կես ժամից հետո, ամբողջ մարդկության պատմության ընթացքն է փոխվում, մի ուրիշ բան է տեղի ունենում։ Ուրեմն մենք ակնկալում ենք, որ այսօրվա լռությունից հետո մի բան պիտի տեղի ունենա, որ մեր ընթացքը փոխի, մեր կյանքի պատմության ընթացքը փոխի։ Երբեմն Աստված է լռում մեր կյանքի մեջ, ու մենք երկար ժամանակ սպասում ենք, Իսրայելը 400 տարվա լռություն ունեցավ։ Եվ այդ 400 տարվա լռությունը սկսվում է այսպես Մաղաքիայի մարգարեությունից մինչև Մատթեոսի ավետարան։ Բայց Մատթեոսի ավետարանից արդեն մարդկության պատմությունն է փոխվում։ Բացեք ինձ այդ Հովանեսի ավետարան 3-րդ գլուխ։ Այս վերջի ժամանակները երևի մոտ մի ամիս էլ Աստված ինձ այս թեման տվել է, ուր գնում եմ այս է գալիս, մի այս թեմաներն ենք քարոզում։ Եվ այս թեման կարելի է այսպես ասել, թե այն ինչ մտածում ես դու քո մասին, կամ այն ինչ գիտես դու քո մասին, կորոշի թե ով կլինես դու ապագայում։ Ով ես դու քո աչքերին, ինչ կարծիքի ես դու քո մասին, դու քո մասին ինչ ես մտածում, ով ես դու։ Ես ամբողջ մարդկությունը այս հարցն է տալիս, ամբողջ մարդկության Աստված պաշտության արմատը այս հարցն է, ով եմ ես, որտեղից եմ գալիս, ինչ ապագա ունեմ ես։ Երբ որ դու եկար եկեղեցի, այս հարցը քեզի տանջեց, երբ որ դու Հիսուսին եկար, այս հարցը քեզի տանջեց, եւ երբ որ դու այստեղ նստած ես, նույն հարցն է շարունակում քեզ տանջել, ինչ ապագա ունեմ ես, ով եմ ես, ինչպիսին կլինի իմ վաղվա օրը։ Ամեն։ Հիմի մենք ասենք, օհո, ես գիտեմ իմ վաղվա օրը, իմ հավիտենականությունը երկնքում է, այո եւ ամեն, բայց երբ որ մենք ասում ենք վաղվա օր, մենք ի նկատի ունենք 5-7-ին ուրպատը, այսինքն այն վաղվա օրը, որը երկրի վրա է։ Հովանու ավետարան, Փարիսեցիներից մի մարդ կար 3-րդ գլխի մեջ, անուն է Նիկոդեմոս, հրեաների իշխան, սա գիշերով եկավ Հիսուսի մոտ և ասեց, ռաբի, գիտենք, որ Աստվածանից վարդապետ ես եկել։ Իսկ բան է, շողոքորտության մի հատ ձև եկել է Հիսուսի մոտ, ռաբի, գիտենք, որ դու վարդապետ ես Աստվածանից, Հիսուսի սիրտն է շահում, որ գիտենք, չէ՞, ասիական բանը կա, Հիսուսի սիրտն է շահում, որ Հիսուսը իրան տրամադրվի, էլի, Հիսուս Աստվածանից դու վարդապետ ես, Հիսուսն ասի, հա, թե, ասա, լսում եմ, Եվ եթե դու գիտես, որ Հիսուսը Աստվածանից վարդապետ է, ինչի կողքը չես, չէ, եկել է բան անելու, էլի, հարցաքննի, տնդխի, սենց, Եվ հետաքրքիր է, չի այգի ասում է, գիտեմ, որ դու Աստծո որդին ես, գիտենք, որ դու Մեսիան ես, գիտենք, որ դու ես Իսրայելի փրկիչը, ասում է, գիտենք, որ դու Աստվածանից վարդապետ ես։ Չէ Նիկոդեմոսը Հիսուսին Աստվածանից վարդապետ ասում, որև ինքն էլ է վարդապետ, որովհետև ինքը Հիսուսի հարցերը քննել է վարդապետական հայացքով։ Երբ որ Հիսուսը բաները խոսաց է, ինքը լսել է, գնաց է հարցերը քննել է եւ ասել է, արդյոք ճիշտ վարդապետությունը Հիսուսի խոսածածը թե չէ։ Այս վերջերս միտեղ քարոզում էի, ասում էի, քանի հավատքի մեջ շատ չեք խորացել, ընդունեք ձեր բժշկությունը։ Որովհետեւ հենց որ սկսեցիք եկեղեցում խորանալ, Աստծո խոսքի մեջ խորանալ, դե բժշկությունը ընդունելը շատ դժվար բան է դառնում։ Որովհետև հենց որ սկսում ենք քարոզել բժշկությունից բան, սկսում ենք վարդապետորեն քննել։ Եվ ցավոք սրտի հավատացյալների 99.9%-ը ավելի հավատում է դաստիրակ վարդապետությանը, որով դաստիրակվել է, քան թե Աստծո խոսքին։
Հիշում եք մի ժամանակ շատ էր ընդունված այս արտահայտությունը։ Հավատացյալի ճանապարհը փշոտ է, քարքարոտ։ Հիշում եք, ով է հիշում այս բաները։ Օ՜, հիմիել են ասում, փշոտ է, քարքարոտ։ Որտեղ է գրված, որ փշոտ է հավատացյալի ճանապարհը։ Նեղը փշոտ չէ, ժողովուրդ։ Եվրոպայի փողոցների կեսը նեղ է, բայց փշոտ է։ Եթե մենակ Արտիկի փողոցներն են լեն ու փշոտ։ Կեղտոտ։ Բայց նեղը չի նշանակում փշոտ։ Մի անգամ մի հատ տեղ էինք էսի պատգամից դուրս։ Մեկ ասեց. Բա, Վահան եղբայր ջան, վերջի ժամանակներն են, այն Հիսուսի փեսեկը, բան եկան աղջիկները, չէ, ներողություն, Նոյի, Նոյի փեսեկը աղջիկները եկան, ասեցին, Նոյ, Նոյ, տապանի դուռը բաց։ Նոյ ասեց, ես չեմ փակել, Աստված է փակել։ Ասի, հա։ Ասեց, ասի, որտեղ է գրված այդպես բան։ Ի, Վահան եղբայր չես կարծում։ Ասես, բա Նոյի պատմությունը չես կարտաց, ասես, կարտացել եմ, այդպեսի բան չեմ հանդիպել, որ փեսեկը, աղջիկները, խնամունք, բան, եկան, նվերներով, սին դուռը բաց, տաշի, այդպեսի բան չեմ հանդիպել, ի, բեգիլիս, հովիվ ես, չիտես, սող ընտանիքը հավաքվավ, ու տինադերը խաուներ, սաղ հավաքվան, բան, սկսեցին, հի, չի դե, բան, ցույց տուր, Ծնտոց կրկի մեջ ուսի ցույց տուր, բացեց չկա, ասեց բանի մեջն է գրած, վայ, Վահան եղբայր, ոնց է մոռացել, Պետրոսի նամակի մեջ ու, հա, Պետրոսի նամակի մեջն էս բան կա, ցույց տուր, այդ է մանեգավ չկա, Մատթեոսի թղթերի մեջ, ավետարան չէ, Մատթեոսի թղթերի մեջ է, Մատթեոսի թղթերի մեջն է մանեգավ չկդավ, Եսայու թղթերն են, Եսայու թղթերի մեջ է մանեգավ, ինչ թուղթ մանեգավ չկդավ, Սիկ ուզես եմ, որ թղթերի մեջ է, բա որ, սիցեր քարոզիչի թղթի մեջն է։ Սեզի սենց են քարոզը, դուք է գիտեք, թե էդ է, ուրեմն դենց է։ Վարտապետություն եք սարկեց ձեզի համար, բայց Նոյը երբեք չքարոզեց մարդկանց, թե արեք մտեք տապան։ Ընդհակառակ Աստված արգելեց Նոյին այդպիսի բաներ քարոզել, ասաց, «Փրկվիս, դու ու քո ընտանիքդ, վերջ, մնացածի հետ գործ չունենաս»։ Կփրկվես դու ու քո ընտանիքդ։ Նոյին ասեց, հելի գնա տեսով կապ աշխարհի, մենակ ընտանիքը ապաշխարեց, այս բան չկա։ Վերջը, մենք սովորել ենք այս վարտապետություններին, մեր գլուխը լցրել ենք վարտապետություններով, եկ մեր գլուխը թափտանք տարբեր տեսակ ծուրտիկ, մուրտիկ բաներից և կենտրոնանք Աստծո խոսքի վրա։ Եվ Հիսուսը խոսաց Նիկոդեմոսի հետ Սուրբ Հոգուց, վերստին ծնունդից, և նույնիսկ հենց հեգնական բաներ ասեց, ասեց, Իսրայելի վարտապետն ես, չես հասկանում, բա այդքան վարտապետ ես, այդքան քննել ես իմ քարոզները, իմ խոսքը, գիտես, որ ես էլ Աստվածանից եկած վարտապետ եմ, բա չես հասկանում են, ինչ որ ես ասում եմ։ Եվ Նիկոդեմոսը պաստորեն չէր հասկանում, ու եկեք կարդանք ես հատվածը։ Երորդ գլուխ 12 համար։ Եվ եթե երկնավոր բան ասեցի ձեզ և չեք հավատում, ապա ինչպես կհավատակ, եթե երկրավոր բան ասեցի ձեզ և չեք հավատում, ապա ինչպես կհավատակ, եթե երկնավոր բաներ ասեմ։ Պարզ բաներ էր ասում, երկրավոր, վերստին ծնունդը ինչին է վերաբերվում, երկրավոր բաներին, հետաքրքիր է, չէ։ Մեզ թվում է, դե վերստին ծնունդը երկնավոր բաներին է վերաբերվում, բայց բանից պարզվում է երկրավոր բաներին է վերաբերվում։ Եվ այստեղից Հիսուսի խոսքերը վերջանում է, ու սկսում է Հովհանես Ավետարանիչի խոսքերը, Հովհանես Առաքյալի խոսքերն են սկսվում, և Հովհանես Առաքյալը բացատրում է, թե ինչի չհասկացավ Նիկոդիմոսը։ Եվ ասում է, ոչ ոք վերջելավ երկինքը, եթե ոչ երկնքից իջնողը, մարդի որդին, նա, որ երկնքումն է։ Ուրեմն Հովհանեսը գրում է այն ժամանակ, երբ որ Հիսուսը որտեղ է երկնքում։ Եվ մինչև այս հատվածը Հիսուսի խոսքերն են, այստեղից այն կողմ Հովհանեսը բացատրում է։ Ասում է, երկնքից եկողը խոսում է երկնավոր բաներ, երկրից լինողը չի կարող հասկանալ, որովհետև ինքը երկնքից չէ։
Սրա համար մեզի պետք է վերստին ծնվել, որ մենք էլ երկնքից դառնանք ու հասկանանք այն ինչ որ երկնավորն է ասում։ Որտեղից որ դու գալիս ես, այդ տեղից էլ խոսում ես։ Եթե դու գալը երկնքից, եթե դու երկնավոր ես, դու երկնավոր բաներ կխոսես։ Եթե դու երկրային ես, երկրային բաներ կխոսես։ Եթե դու գալը աղոթքից է, դու հայտնություն կխոսես։ Եթե 44 պարշուտքից է, բամբասանք։ Որտեղից ես դու, որտեղից է քու գալը, շատ կարևոր է։ Բացեք Մատթեոսի ավետարան, Ղուկաս ավետարան, 10-րդ գլուխ 20 համար։ Մեկի ծանր ենք սկսել, չէ այսօր։ Չէ՞։ Միտեղ քարոզում էի, ասեցի ժողովուրդ, ձեր ռեակցիայից կամ ես այն կամ պրիմիտիվ բան եմ ասում, որ դուք էսի տվել տամա եք էլ արդեն, գիտեք, կամ էլ այն կամ բարդ բան եմ խոսում, որ մեր մեջ տարբերություն կա։ Չէ, ասես մենք սենց ենք արձագանքում, ասեցի սիրտը ստեղն ընկավ։ Հիսուսը իր 70 աշակերտներին ուղարկել էր միսիոներական ճամփորդության։ Աստվածաշնչյան դպրոցի պրակտիկա էր։ Հազնարական էր տվել, ուղարկել էր, գնացեք գյուղերը և քաղաքները իմ երեսի առաջին և ասեք, որ մոտեցել է երկնքի առկայությունը։ Եվ ինչ արեք, հիվանդներին բժշկեցեք, բորոտներին սրբեցեք, մեռելներին հարություն տվեք, չէ՞, ծերի առել եք, ծերի տվեք, ճամպին չկագնիք, սրա նրա հետ գյալաջի չանեք, սրա նրա հետ զրույց չտաք, այսինքն ծեր նպատակի չշեղվեք, և վերջը գնացին, եկան, և հիմի միսիոներական հաշվետվություն են տալիս։ Նելիքուր, ծանոթ է քեզ սենց բան, ում է ծանոթ, մեզ է ծանոթ։ Եվ եկան իրանք հանձնարականը կատարել էին ճիշտ այնպես, ինչպես որ Հիսուսը կարգադրել էր, եսպես վկայություններով լցված, վկայության այդ աչոտները լրացրած, թերթիկները լրացրած, վիդեոյով նկարած, սաղ ունեին առաքյալները իրանց մոտ, iPhone-ով, բանով սաղ նկարել էին, եկե ցույց էին տալիս, եսի մի քիչ խառնում եմ ժամանակները։ Եվ ոնց կարձագանքեր, ցանկացած հովիվ, եթե գային և ասեին, «Վայ, հովիվ ջան, իմ անաս, ինչ եղավ, ինչ կան ապաշխարություն, ինչ կան բժշկություն, ինչ էր տեղի ունեցան, բոլոտները սրպովում էինք, մեռելի հարությունը», մեզ համար դարձել է սովորական բան, արդեն թիմերի էինք բաժնվել, մտել էինք գերեզմաններ, այնքան շատ է բան, որ մեռելների հարությունն որ արդեն էլ, վսյո, բանը, դուդուկ նվակող մեկը էլ գործ չուներ, էլ գերեզմաններ գործ չկա, և մենք բոլորս կուրախանանք, և պատկերացրեք այդ մթնոլորտի մեջ, հովիվն ասում է, մի ուրախացեք այդ նշանների և զորությունների համար, այլ ուրախացեք, որ դուք ես եկեղեցու անդամ եք։ Ինչ կասեք, չի կասես, կերոնավորը ով է։ Պատկերացրեք այդպիսի արձագանք։ Հիմի աշակերտներն եկել են, ասում են, «Տեր, ինչ նշաններ, հրաշքներ եղան»։ Հիսուս ասում է, մի ուրախացեք այդ նշանների, հրաշքների համար, այլ ուրախացեք, որ ձեր անունը երկնքում գրված է։ Ոնց որ սառը ջուրը լցնես մարդու գլխին։ Արդյոք Հիսուսը ուրախ չէր։ Հիսուսը ուրախ է, որովհետև 21 համարի մեջ ասում է, նույն ժամում Հիսուսը հոգով ցնցած և ասեց, «Տեր, շնորհակալ եմ»։ Հիսուսը նույն ժամում, այսինքն այդ ամբողջ զրույցի ժամանակ Հիսուս ասեց, որ սրա համար մի ուրախացեք, բայց հետո ասում է, Հիսուսը հոգով ցնցած։ Մի գերբնական ուրախություն իջավ Հիսուսի վրա։ Բայց այստեղ նայեք, ասում է, «Եվ նա ասեց, տեսնում էի Սատանային, որ կայծակի պես երկնքից վայր էր ընկնում, ահա իշխանություն տվեցի ձեզ կոխեր օձերի և կարիճների վրա և թշնամու բոլոր զորությունների վրա և ձեզ ոչինչ չի վնասի, սակայն նրա համար մի ուրախացեք, որ ոգիները ձեզ հնազանդում են, բայց առավել ուրախացեք, որ ձեր անունները գրված են երկնքում»։ Պաստորեն Հիսուսը անում է, ասում է, «Եթե դու գիտենաս, թե դու ով ես, և եթե դու գիտենաս, թե քո անունդ որտեղ է գրված, և եթե դու գիտենաս, թե դու ում ես պատկանում, ոգիներն ինչ են ձեզի չհնազանդվեն»։
Եթե դուք հասկանաք, թե ինչ իշխանություն եւ ինչ զորություն է տրված, եւ եթե դուք գիտենաք, թե ձեզի ուղարկողը ով է, եւ դուք ում անունից եք գործում, դևերն ինչ չհնազանդվեն։ Եվ ասում եմ, մի ուրախացեք, որ դևերը հնազանդվում են, որովհետեւ գիտեք, որոշ կախարդների էլ դևերը հնազանդվում են։ Կամ կրոններ կան, որտեղ դևերը հնազանդվում են, կամ թեկուզ Իսրայելի մեջ։ Ինչ է Իսրայելի որդիներին դևերը չէին հնազանդվում։ Հիշում եք, որ Հիսուսին եկան ասեցին, թե բեզբեուղի ուժով ես հանում դևերը։ Եվ Հիսուսն ասեց, եթե ես բեզբեուղի ուժով եմ հանում, բացել որդիներն ինչ ուժով են հանում։ Հանում էին, չէ՞։ Բայց հո Հիսուսի անունից չէին հանում։ Իշում եք Իսրայելում երտմն ծնողներ կային, երտում ուտողներ, երտում կերծնողներ կային, երտմն ծնողներ։ Երտմն ծնողները բառացիորեն էքզորցիստներն էին, դիվահանության ծառայություն կատարողներն էին, մարդիկ էին, որոնք որ դևեր էին հանում, այդ ծառայությունն էին անում։ Եվ ինչ էր երտմն ծնողները, երտվում եմ, հրաժարվում եմ, մերժում եմ, այդ մերժման, հրաժարման ճանապարհով դևերը հանում էին։ Կար այդ բանը, բայց Հիսուսի անունից չէր։ Եվ հետագայում էլ Իսրայելին, երբ որ Հիսուսը սովորեցնում է, ասում է, կգա ժամանակ ձեր միջից, որ դուք ասեք, Տեր, չէ որ քո անունովը դևեր հանեցինք, չէ որ քո անունովը մարգարեացանք, էդի հո Հիսուսը մեզի համար չի ասում։ Ինչ կանեք լսե, ասում ենք, «Վա բան, գիտեք, այս եկեղեցում այս հրաշքներն են, այս նշաններն են, այս բաներն են», ասում են, Հիսուսն ասեց, չէ որ իմ անունով դևեր կհանեն, կմարգարեանան, հրաշքներ կգործեն, բայց ես այն ժամանակ պարզ կասեմ, որ դեն գնացեք ամեն անիրավություն գործողներ, ես ձեզ ինչ եմ արել, չեմ ճանաչում, չեմ էլ ճանաչել, չեմ էլ ճանաչել, դուք իմը երբեք չեք էլ եղել, ես ձեզի չեմ էլ գիտեցել, ուրեմն խոսքը Աստծո զավակների մասին չէր, խոսքը մեզի չի վերաբերվում, չխորանանք ես բանի վրա, բայց գիտեցի, թե դու ով ես, և թե քո անունը որտեղ է գրված, ամեն, ամեն, ով ես դու ու որտեղ է գրված քո անունըդ, Եպեսացիներին ուղված նամակ, այ հիմի պտի փորձեմ քարոզել, եսի մի հատ փոքր ուսուցում, Քանի անգամ փորձել եմ Եպեսացիներին ուղված նամակ անգիրանել, չի ստացվել, չի ստացվել, չի ստացվավ։ Մենք մինչև որ կարդանք, մեր հավատացյալների կամ ծառայողների հիմնական կոնֆլիկտը գիտեք որտեղ է ծառայության մեջ։ Որ ասում եմ կոնֆլիկտ, այդ իրար հետ ունեցած կոնֆլիկտը չէ, էսը։ Շատերն ասում են, կամ ընդհանրապես եկեղեցու ժողովուրդը, ոնց անեմ, որ ես էլ շարժվեմ նշանների, զորությունների օծության մեջ, ով է ուզում շարժվել դրա մեջ։ Եվ մենք ասում ենք, եթե ուզում ես Սուրբ Հոգով լցվել, եթե ուզում ես հրաշքների, նշանների, բաների, արի գահի առաջ, ապաշխարիր։ Այո, ամեն, ասել ենք այդպիսի բան։ Ասում ենք, ասում ենք, գիտես, երբ որ դու գաս ջրհորի մոտ, կա երկու պրոցես, մեկը դու պտի խմես, և մյուս տարբերակն էլ, որ ուրիշին պտի խմցնես, ամեն, քեզի համար դու պտի խմես այնքան, ինչքան որ քո ծառավն է, ջրհորի մոտ գալ ջուր քաշել խմելը ուրիշ պրոցես է, ուրիշին ջուր տանել հասցնել ուրիշ պրոցես է, Հիսուսն ասում է, ով որ ծառավ է, թող գա ու խմի, ամեն, կյանքի գետը բխում էր գահի տակից, բայց բժշկությունը որտեղ էր տեղ ունենում, ով է կարտացել Եզեքիելի մարգարեության 47-րդ գլուխ, ով է կարտացել, գետերը բխում էին գահի տակից, բայց բժշկությունները տեղի էին ունենում ծովի մոտ, գահից հեռու, եթե դու ուզում ես, որ միսի Աստված գործի քո կյանքիդ մեջ, Եպ որ դու էստեղից խմեցիր,
այդ նույն ջուրը դու պիտի տանիս դուրս։ Գիտեք, մարդիկ ինչքան հերո են եկեղեցուց, այնքան հեշտ են բժշկվում։ Այնքան հեշտ, այնքան պարզ են ընդունում։ Իրանք չգիտեն այդ վարտապետությունը, երբ որ դու ասում ես բժշկվիր Հիսուսի անունից, ինքը չգիտե, թե դու դիտի Կողոսացիներին ուղված նամակի առաջի գրքի 16 համարի հիման վրա ասեցիր, թե Եբրայեցիներին ուղված նամակի 11-րդ գրքի առաջինից 3-րդ համարի վրա հիման վրա ասեցիր, ինքը չգիտե այդ բաները, դու ուղղակի ասում ես բժշկվի, ինքը հավատքով ընդունում բժշկվում է, շատ պարզ։ Կարտացել եք, ավետարանը կարտացել եք, հրաշքները, զորությունները ուսումնասիրել եք, հեչ տեսել եք, որ փարիսեցիները, օրինականներն ու դպիրները բժշկվեին։ Կա այդպիսի վկայություն։ Ոչ, պարզ ան գրագետ մարդիկ։ Ո՞վ է նոր եկել եկեղեցի, ո՞վ է նոր գալիս։ Այ, եսօր քու բժշկությանը դորեն։ Գիտեք, մենք պետք է սովորենք տանել, տանելու մեջ է։ Հիսուսը ասեց իր աշակերտներին, և երբ որ գնաք ավետարանը քարոզեք, այդ քարոզելու ժամանակ այս նշանները ձեզի կհետևեն։ Ամեն։ Երբ որ Պողոս եկավ Գործկառակելոց 15-րդ գլխի մեջ պատմեց, ինչ էր կատարվում, եկեղեցում ցուցադրական ցույց չտվեց նշաններն ու հրաշքները, չասեց, տեսեք, ես ինչ կարող եմ անեմ, հլքել եք մեքանյատ մերել բերեք ստեղ, հանենք, ինքը պատմեց ինչ նշաններ ու հրաշքներ էին տեղի ունենում, որտեղ հեթանոսների մեջ, հալելույա, ես է ձեզի ոչինչ չի հուշում, օրինակ ինձի հուշում է այն մասին, որ հերիք եղավ եկեղեցին, գա և եկեղեցու մեջը փնտրի իր ամբողջ ընթացքն ու պրոցեսը։ Եկել է ժամանակը, որ մենք Աստծու օծությունը հանենք այս եկեղեցու պատերից դուրս, փողոցանենք։ Եկել է ժամանակը, որ մենք օծությունը մտցնենք խավար տեղերը, այստեղ կանք թե ոչ թե մոմերի կռիվ տանք, թե որից լույսն է ուժեղ, այլ մեր ունեցած լույսը տանինք խավար տեղերում, ամեն։ Նրա համար լսելով ձեր հավատքը, որ ունիք Տեր Հիսուս Քրիստոսի վրա և ձեր սերը դեպի ամեն սուրբերը, չեմ դատարում ձեզ համար գոհություն տալուց իմ աղոթներումը հիշելով, որ մեր Տեր Հիսուս Քրիստոսի Աստվածը, փառքի Հայրը, ամեն փառք գալիս է ումից, երկնային հորից, տացեզ իմ աստության և հայտնության հոգի իր գիտությունով, որ ձեր սրտերի աչկերը լուսավորվելով գիտենաք, թե ինչ է նրա կոչումի հույսը և ինչ է իր ժառանգության փառավոր մեծությունը սուրբերում։ Գիտեք, Աստված իր ժառանգության փառավոր ճոխությունը, այդ փառքը դրել է քո մեջ։ Եվ կնել եք մեր երկու հատ անկեղծ բան պիտի ասեմ։ Շատ անգամ, երբ որ մենք բեմ ենք ելնում ու սկսում ենք քարոզել, իմ մոտ այն տպավորությունն է, թե մենք սուսերով պարն ենք պարում։ Գայանե բալետն է։ Ինչ։ Ու մենք էստեղ ցույց ենք տալիս, թե որս ավելի խորը գիտելիքներ ունենք Սուրբ Գրքից, բան։ Շատ առաջ եկեղեցում շատ էր տարածած։ Կորինթացից 1:12, չկ-չկ։ Ես տրատեմ ուրիշ համար ունեմ, առաջին Կորինթացից 12:14, չկ-չկ, հա, խոցվա։ Աստված իր ժառանգության փառավոր ճոխությունը դրել է մեր ներսը։ Եվ եթե ուզում եք մարդիկ տեսնին Աստծուն և այդ փառավոր ճոխության հետ բաժին ունենան, դու պիտի տանիս, դու պիտի մատակարարես։ Այսի քրիստոնեության պրակտիկ կողմն է։ Եկեղեցու պատմիչները, փիլիսոփաները, ընդհանրապես պատմիչները, պատմաբանները ասում են, որ
այն ժամանակ, երբ որ քրիստոնեությունը սկսվեց, երբ որ Հիսուսի աշակերտները սկսեցին իրանց խոսքի քարոշչությունը, ավելի ուժեղ փիլիսոփայական դպրոցներ կային, որոնք նույնիսկ հետագայում բավականին ազդեցություն ունեցան քրիստոնեության վրա։ Եվ այդ ազդեցության պատճառով էր, որ Հովհանեսը սկսեց իր նամակները գրել։ Բայց ասում է, քրիստոնեությունը տարածվում էր իր պարզ և պրակտիկ կիրառական, որ ինքը պարզ էր, պրակտիկ էր և կիրառական էր։ Որ այն ինչ որ առաքյալները քարոզում էին, դու կարող էիր վերցնել քո կյանքիդ մեջ, պրակտիկ կիրառել և նույն բանն էլ դու անելիր։ Սրա հաշվին տարածվեց քրիստոնեությունը այդքան արագ։ Պետք էր բերեիր մարդուն 5 տարի, 6 տարի, 7 տարի աստվածաբանական դպրոց սովորեցներ, որ հետո էլ ինքը ելներ ասեր, «Օ»։ Մարդուն հանդիպում էին, աղոթում էին մի անգամ մարդու համար, 3 ամիս ընդամենը Պողոսը Թեսաղոնիկեում մնաց, 3-ից 6 ամիս, ընդամենը։ Եվ հետո Թեսաղոնիկեցիներին ուղված նամակի մեջ ասում է, որ այն ինչ որ դուք մեզնից ընդունեցիք, տարածվավ մինչև Մակեդոնիայի, Աքայայի կողմերը։ Այդ ինչ պետք է սովորացրած լիներ Պողոս առաքյալը 3-ից 6 ամսվա ընթացքում, որ Թեսաղոնիկեի եկեղեցին հաստատվել է քիչ է, միսիոներական էլ դարձել է։ Այն ինչ որ ասում էր, պարզ էր, պրակտիկ էր, կիրառական էր։ Եվ հիմի Եպեսացիներին Պողոս առաքյալը քանի օր եղել է 2 տարի Եպեսոսի հովիվը, գրում է բավականին խորը բաներ։ Ասում է, որ դուք իմանանք Աստու փառավոր մեծությունը, ինչ փառավոր մեծություն, ինչ փառավոր ժառանգություն ունեն սուրբերը իրանց մեջ, և ինչ է նրա զորության գերազանց մեծությունը մեզանում, Աստու զորության գերազանց մեծությունը, ամենամեծ զորությունը, որ Աստված կարող է գործադրել։ Որն է ամենամեծ զորությունը, որ Աստված կարող է գործադրել։ Ինչի է ընդունակ Աստված, եթե ձեր ասենց աչքերը փակեք և պատկերացնեք, ինչի է ընդունակ Աստված։ Ամենակարող Աստված, հիշում եք այս քանի օրը հովիվ էր եկել Էրոլ Շտեգեր, հա, ինչևից է, եղբայրն եկել էր, չեմ կարողանում անուն ասեմ, օ, Եվ ինքը նկարագրում էր, թե աստղեր կան քանի միլիոն անգամ մեծ են մեր աստղից, քանի 100 հազար անգամ մեծ են մեր արեգակից, և այդ ամեն ինչ Աստված է ստեղծել։ Բայց երբ որ Պողոս առաքյալն ասում է, ասում է, գերազանց զորության մեծությունը, չի ասում աստղեր ստեղծելու, մոլորակներ ստեղծելու մասին։ Գերազանց զորությունը Աստծո դրսևորվում է մեր մեջ։ Այսինքն մի հատ զորություն, որը ավելին է, քան տիեզերքի արարումը, այդ այն զորությունն էր, որով Աստված Հիսուս Քրիստոսին մեռելներից հարություն տվեց։ Աստուլեն Աստծո մեծագույն գործը Քրիստոսին մեռելներից հարություն տալն էր։ Եվ Հիսուս Քրիստոս մեռելներից հարություն առավ, գիտեք, կոպիտ ասած, ինչի հաշվին։ Մեր մեղքերի ներման հաշվին։ Քո մեղքերը ներվել է ոչ թե այն ժամանակ, որ դու ապաշխարել ես, այլ այն ժամանակ, երբ որ Հիսուս Քրիստոս հարություն առավ։ Դու երբ որ ապաշխարեցիր, դու եկար Հիսուսի առաջ և հավատքով ընդունեցիր այն գործը, որ Աստված արել է քո կյանքում, բայց քո մեղքերը ներված է 2000 տարի առաջ։ Այդ է աստվածաբանական կամ վարդապետական կամ ասենք այն արդարության սկզբունքը, հիմքը, ինչի հիման վրա Աստված Հիսուս Քրիստոսին հարություն տվեց մեռելներից։ Եվ Աստված հետ և Պողոս առաքյալ հետ ամենույն գերազանց զորությունը, ամենամեծ զորությունը, որ Աստված կարող էր դրսևորել, և այդ զորությունը որտեղ է, մեր մեջ։ Հիսուս Քրիստոսին մեռելներից հարություն տվեց, գործադրեց նրան մեռելների միջից հարուցանելով, և իր աջ կողմը նստեցրեց երկնավորներով, ամեն իշխանությունից, և պետությունից, և զորությունից, և տերությունից վեր, և ամեն անունից վեր, որ անվանվում է, ոչ միայն այս աշխարում, այլ այն հանդերձյալում նույնպես։ Ամեն իշխանությունից, հրեշտակների իշխանություն,
divayin işhanutyun, yerkrayin işhanutyun, banakneri işhanutyun, ամեն işhanutyun, ամեն տեսակ işhanutyun որ կա, այդ ամեն տեսակ işhanutyunից վեր դրեց. Ամեն ֆինանսական işhanutyun, բանկային işhanutyun, այս երկրի մեջ եղնող ամեն բան, ինչ որ կա հնազանդված է Հիսուս Քրիստոսին. Այս երկիր մոլորակի վրա չկա մի հատ բան, չկա մի հատ սվերա, չկա մի հատ ասպեկտ, մի հատ կողմ մարդկային կյանքի մի հատ կողմ, որ Հիսուսին ենթարկված չլինի. Եվ այս ամենը հնազանդեցրած է նրա ոտքերի տակ. Ո՞վ է ոտքերը. Մենք. Աստծո մեծությունը հայտնվեց այնտեղ, որ Աստված Հիսուս Քրիստոսին մեռելներից հարություն տվեց, եւ այս ամեն ինչը քու ոտքերի տակ հնազանդեցրեց. Մենք այսօր մեր ամբողջ հավատքը կառուցել ենք, գիտեք ինչի վրա. Ով ինչքան փող ունի, ով ինչքանով է առողջ, ով ինչքանով է հիվանդ, գիտեք ժամանակ եղել, որ ով ինչքան հիվանդ եղել, այնքան հոգևոր է եղել. Միջին դարերում մարդը ինչքան կեղտոտ էր, այնքան հոգևոր էր, քանի թակավորներ կեղտոտությունից մեռան. Լյուդովիկոս առաջինի երեխան օջիլից մեռավ. Իրա ժամանակ էլ ինքը մեռնում էր քոսից, լողծրեցին, բժշկվավ, ապրավ. Եվ հրաման տվեց, որ Ենիսեյան պալատում եւ Լուվրում կարելի է լողանալ։ Այս ժամանակվա մենակյացները եւ բաները, մանաշկեք, ոնց միանձնուհիները պարծենում էին, որ իրանց ընծայման օրվանից արդեն անցել է 20 տարի, բայց իրանք հլը չեն լողացել։ Սրանք լուրջ պատմական փաստեր են, որովհետև համարում էին, որ հիգենան հետանոսական մշակույթ է, հետանոսական ու հրեական մշակույթ են, եւ քանի որ հրեաներին էլ էին մերժել, հետանոստերին ամեն բան մերժված էր, ու մտնի ինչ որ գալիս էր այնտեղից, մերժված էր. Օծանելի քնջի ֆրանսիական ամենալավ, առաջին անգամ երբ որ պատուհանից կեղտի այդ գարշոկը գցեց, լցեցին թակավորի գլխին, ինքը հայտ հրաման տվեց, պատմական փաստեր եմ ասում, ինքը հրաման տվեց, որ լեն գլխարկներ տնեն ֆրանսիացի ազնվականները, եւ օծանելիք օգտագործեն, որ այդ գարշահոտությունը վրեքից չկա, եւ ֆրանսիացիները կպած սկսին օծանելիք արտադրել. Այսօր են, տեսեք, կանայք որ օգտագործում են այդ օծանելիքը, գիտենակ, որ դա կեղտոտության պտուղ է. Էսի կատակով. Համենայն դեպս մենք շատ անգամ մեր հավատքը սկսում ենք կառուցել մեր տեսանելի, շոշափելի բաների վրա. Այ եթե ես էսի ունենամ, կհավատամ, եթե ես էսի տեսնիմ, կհավատամ, եթե ես բան իմ կյանքի մեջ տեղի ունենա, ես կհավատամ, ես ինչը օրտնված է, շատ փող ունի, այն ինչը անեցքի տակ է, քիչ փող ունի, այն ինչը անեցքի տակ է, շատ փող ունի, այն ինչը օրտնված է, հեչ փող չունի, եւ խառը. Եվ այս եղած բաների մեջ մենք փորձում ենք Աստծուն գտնենք, միցև տեղավորենք. Եվ եկեղեցական ամբիոնն էլ վերածվել է ոչ թե Աստծու պատգամը փոխանցելուն, այլ եղած մեր չորս կողմ եղած բամբասանքներին վարտապետական վերլուծություններ ենք տալիս. Եվ մեզի թվում է, թե մենք լուրջ բաներ խոսացինք, բայց Աստծո խոսքն ասում է, որ ես ուզում եմ, որ դուք ձեր հավատքը կառուցեք, այսինքն ձեր սրտի աչքերը լուսավորվի եւ գիտենաք, թե ինչ արեց Աստված մեր կյանքում եւ ինչ հնազանդեցրեց մեր ոտքերի տակ։ Հիմա եթե այդ ամեն ինչը մեր ոտքերի տակ է հնազանդված, ուրեմն ես ով եմ։ Ուրեմն ես ով եմ, եթե ամեն բան իմ ոտների տակ է։ Ուրեմն ինչի ես պետք է իմ կյանքը կառուցեմ, իմ հավատքը կառուցեմ եղած շրջապատի իրավիճակների հիման վրա։ Ինչի՞ պետք է ես իմ ֆինանսական ֆինանսների հանդեպ ունեցած հավատքը Մարտիրոս Սարյանի նկարի վրա կառուցեմ։
Ո՞վ է հասկանում ինչի մասն է խոսքը։ Ո՞վ է տեսել Մարտիրոս Սարյանի նկարները բացի 20,000-նոցից։ Եթե ես գրպանս փող ունեմ, ուրեմն հավատքս մեծ է, գրպանս մեջը փող չկա, հավատքս փոքր է։ Մենք մեր հավատքը կառուցում ենք ոչ թե այդ տեսակբան։ Այդ տեսակբանները մեր հավատքի պտուղներն են։ Մեր հավատքի հիմքը չեն։ Ամեն։ Բժշկությունն էլ մեր հավատքի պտուղն է, մեր հավատքի հիմքը չէ։ Ազատագրումն էլ մեր հավատքի պտուղն է, մեր հավատքի հիմքը չէ, մեր հավատքի արմատը չէ։ Եվ ամեն բան հնազանդեցրեց նրա ոտքերի տակ, և նրան գլուխ դրավ եկեղեցում ամեն բանի վրա, որ է նրա մարմինը այն լռումը, որ ամեն բան ամեն մեջ լրացնում է։ Եվ հիմա եկեք մի հատ էլ բան նայենք, մի ով ենք մենք, ով ենք մենք էս ամեն ինչի մեջ, ժողովուրդ ով է հասկանում ինչից ենք խոսում, ձեր բարձրացնեն նրանք, ովքեր հասկանում են։ Եթե կողքինդ քնել է, ցենտուր, չէ, կողքինդ եթե քնել է ցենտուր, թե չէ խռոցը կազդեք ունա։ Գիտեք, երկրորդ գլխի մեջ, ասում է, և դուք, որ մեռած էիք հանցանքներում և մեղքերում, որոնցում մի ժամանակ ման էիք գալիս այս աշխարհի սովորության պես, օդի իշխանության իշխանի պես, այն հոգու պես, որ հիմա ներգործում է ապստամբության որդիների մեջ, որոնց մեջ մենք ամենքս էլ մի ժամանակ ման էինք գալիս մեր մարմնի ցանկություններում, մարմնի մտքի կամքը կատարելով, և բնության բարգության որդիներ էինք, ինչպես ուրիշներն էլ, ուշադրություն դարձեցիք, մի հատ լավ բան չասեց մեր մասին։ Մեռած էիք մեղքերում և հանցանքներում, այս աշխարհի սովորությունների ազդեցության տակ էիք, սատանայի իշխանության, իշխանի իշխանության տակ էիք, սատանայի իշխանության տակ էիք, և ոչ մի հույս չկա, ոչ մի հույս չունեինք, բայց Աստված, այսինքն մեր գործերով չէ, Աստված է պատճառը, բայց Աստված, որ մեծ է իր ողորմությամբ, իր շատ սերի համար, որ մեզ սիրեց, երբ որ մենք մեռած էինք հանցանքներում, մեզ կենդանի արավ Քրիստոսի հետ, շնորհքով եք փրկված։ Գիտեք, շատերը մտածում են, թե այն փրկությունը, որ իրանք ունին, իրանք ձեռք բերումն է։ Դուք գիտեք, այն փրկությունը, որը դուք ունիք, ձերն է։ Ես այնքան լավն եմ, ես հավատացի, հարևանս վատն է, ինքը չհավատաց։ Ես ապաշխարեցի, հիմա որ մինչև վերջ հավատարի մնամ, փրկությունս իմ ձեռս կմնա։ Ո՞վ է սենց հավատում։ Շատերը մտածում են, թե փրկությունը ճտտիկով գրիչ է։ Աստված փրկությունը տվել է, գրիչ ով ունի մոտը։ Կարևորը ճտտիկով է։ Ճտտիկով գրիչ է։ Շատերը մտածում են, թե Աստված երբ որ փրկեց, ասեց, վերցրու, սա քո փրկությունն է, ես ես իմ փրկությունն է, լավ, ուր դնեմ փրկությունս, դրեցի էստեղ, հետո անուշադիր եղա, մոռացա, ու փրկությունս կորավ։ Փրկությունը հոտ ճտտիկով գրի չէ կորցնես, փրկությունը նոր փոխված բնություն է, փրկությունը փոխված գիտակցություն է, փրկությունը նոր արքայություն է, փրկությունը նոր ընթացք է, նոր հասկացողություն է։ Գիտեք, նույն բանը, մի ես եմ խնդակ, մի կսեք, վայք, բայց պաստորեն հա էլի, երեխեն, երբ որ հլը չի ծնվել, սնվում է մոր պորտալարով, ճիշտ է, երբ որ երեխեն ծնվավ, էլ պորտալարով չի կարող սնվել։ Ինչի, որովհետև փոխվավ իր կյանքի ձևը, ծնվավ, ինքը նոր է, հիմի կուզես երկու թույմանոց շլանք մտցրու, ուր կուզես մտցրու, երեխեն էտեղից էլ չի կարող սնվել, երեխեն մինչև ծնվելը, պորտից էր շնչում,
Հիմա մարդու քիթը պագես, քխեղտվի։ Մենք որ փոքր էինք անեկդոտ կպատմենք, ասենք մեր մարդը մոռացել է շնչը, մեռել է։ Ու քնդայինք, հա։ Կարող է մեկ մոռանա շնչել։ Հմ։ Բայց քո փորկությունը ո՞նց ո՞նց դեպս մոռացա փրկվեի, հա, մոռացա վայքո։ Գիտես ինչ կան կուզեք ու հոգևոր վիճակը դվատ եղնի։ Աստված միշտ մի հատ ձև կգտնի քեզ ու ոտքի կանգնի սրելու ելաղոտքի։ Ինչ կան կուզեք ու հոգևոր վիճակը դնգած եղնի, ինչ կան կուզե մեղքը խեղտած եղնի, Աստված իզորու է քեզի ոտի հանելու։ Երբ որ դու երտաս խեղտողին փրկես եւ վերես տեղ կանգնես, դու իրան ավելի ուշադ ես, որ նորից չերտա ջուրն ընկնի։ Եթե Աստված իր ժողովրդին փրկել է, եթե Աստված կարողացել է 2000 տարի աշխատանք տանի եւ քեզի բերեստեղ նստեցնե, 20 տարի չի կարա աշխատանք տանի, որ քեզի տեղ պահե։ Հը՞։ Ուրեմն ամեն բան, ինչ որ կա հնազանդեցրած է մեր ոտքերի տակ, մեզ էլ Աստված փրկել է, ուր է նստեցրել։ Երկնավորներում։ Որտեղ է նստեցրել? Երկնավորներում, երկնավորներում որտեղ? Մարդկանց է երկնքում եղնիմ, դսի դրան պահակն եղնիմ։ Լսել եք այսպիսի արտահայտություններ։ Ախպել ես փրկվիմ, երկինք երտամ, դեղ տվորնիկ եք աշխատիմ, երկնքում փոշի չկա, դու տվորնիկ աշխատիս։ Երկնքում փրկվածներին, եկեղեցու փրկվածներին, դսի դուր չկա։ Դսի դրան պահագությունը թողած է հրեշտակներին, ախպեր, հայ խայսատ, ես տան պայման ուրիշի գործը ձեռից առնի, չէ։ Թող այդ մարդը գործ կենեն, էլի։ Դսի դրան պահագությունը ձերը չէ։ Ո՞ւր նստեցրեց։ Հիսուս Քրիստոսի մեջ նստեցրեց։ Տեսեք ուրը ինչ ասում։ Նրա հետ հարուցանեց և նրա հետ երկնավորներում նստեցրեց Հիսուս Քրիստոսում։ Որտեղ է նստած Հիսուս Քրիստոս? Հոր մեծափառության աջ կողմը։ Դու որտեղ ես նստած? Հոր մեծափառության աջ կողմը։ Դու նույն աստվածային գահին ես նստած հիմի երկնքում, ինչ որ Հիսուսը։ Եվ քու կյանքիդ հավատքի հիմքերը, քու ինքնությունը, թե դու ով ես, հիմնված է ոչ թե այն բաների վրա, ինչ որ քու չորս բոլորդ կատարվում է, այլ այն հավատքի վրա, որ ես Հիսուս Քրիստոսի հետ հոր մեծափառության աջ կողմն եմ նստած, եւ ամեն բան հնազանդված է իմ ոտների տակ. Դասախոս, ինստիտուտ, իրավիճակ, ընտանիք, վեճ, կռիվ, ինչ որ կա, ամեն բան քու ոտների տակ է հնազանդված։ Ամեն բան ձերն է, Պողոս առաքյալն ասում է, ամեն բան ձերն է, ձերն է ներկան և ձերն է ապագան։ Եվ մենք Հիսուս Քրիստոսով ենք հաստատված, և մեր հավատքի գործերը դրա հիման վրա են։ Եվ երբ որ մենք գնում ենք աշխարհը փոխելու, մենք գնում ենք մեր աստվածային դիրքից։ Մի երիտասարդացի ժամանակ ասեցին, սենց մի քիչ չափն անցած է հնչում, մի քիչ կատակով, բայց դրա մեջ փորձեք հասկանալ, թե ես ինչ եմ ասում։ Շատ ենք ասում, չէ՞, մարդուն, այ մարդ, դու մարդ չես դառնա։ Եղել է, չէ՞, շատ են ասել են դասատուները, բան, վայ, էսի պատմեմ ու։ Չեմ ասի որ դպրոցում որտեղ, բայց երեխեքին պատրաստում են այբենարանի հանդեսին։ Դասատուները միշտ իրանց համեստության համաձայն, իրանք իրանց մասին բանաստեղծություններ են գրել։ Շատ համեստ իրանք էդի հո ուրիշին չէին տա իրանց մասին գրել, իրանք են գրել իրանց մասին։ Եվ եղբայրը պատմում է, ասում է, նստած եմ, ես էլ գործիքներ ենք տարել, ապարատուրա փորձ են անում, եւ այդ փորձի ժամանակ երեխա, երրորդ դասարան երեխա, այբենարանի երրորդ, չորրորդ դասարան հանդես է։ Առաջին չէ, չէ, այդ երրորդ են ավարտում։ Երրորդ են ավարտում։ Հա, մի ինչ որ ասում, այբենա, ինչի՞ չդեմ։
Ինքան որ երեխեք անգիր տիսեն, էլի։ Եվ երեխեքն ասում են. Իմ ուսուցչուհին, հեզ ու խոնար ուսուցչուհին, դեբիլ, ես անասուն, այդ ձևով չպտի ասես, պտի ասես, իմ ուսուցչուհին, հեզ ու խոնար, երեխեն, իմ ուսուցչուհին, հեզ ու խոնար, երբ որ մտանք առաջի տասարան, գրողի սեղներ այդ առաջի տասարան, Եվ եղ փոնոս մեզ շոկի մեջ նստած է։ Ասում է, այդ է մնացել, որ արդեն հանեի, այդ ին նկարեի, տնենք ինտերնետ, էլ, այդ ի մեկ միլիոն լայք կհավակել, էլ, այդ։ Ահա որ է։ Լավ չէ երեխեքի վիճակը։ Եվ դպրոցներում շատ են ասում, դու մարդ չես դառնա, մարդ չես դառնա, մարդ չես դառնա, մարդ չես դառնա։ Եվ պատկերացրել եք շատ անգամ եկեղեցում նայում ես մարդուն քիչն ասես թե այ մարդ դու աստված չես դառնա էլի։ Քեզ մոտ քեզ մարդ դու չի գա, չէ՞, քեզից աստված դու չի գա էլի։ Եվ երբ որ առաջի անգամ միտեղ էլի ասեցի, ասացի շոկի մեջ, ինչի՞ պիտի մենք աստված դառնանք։ Ինչի՞ մենք պիտի, ինչի՞ մենք աստված ենք։ Ով է գիտե որ, ով գիտե որ ինքը աստված է։ Թող ձեր բարձրացնեն, բոլոր աստվածները թող ձեր բարձրացնեն։ Թող ձեր բարձրացնեն աստվածները, խնդրում եմ։ Հրենայ, կրոնը կերել է մեր սիրուն։ Ես ճիշտ է, աստված եմ, բայց իմ բուկի աստվածներից, խոնար աստվածներից։ Երբ որ մենք ասում ենք այդ աստվածության մասին, մենք ի նկատի չունենք մեր անձնական այն մեղավոր բնությունը։ Մենք ասում ենք մեր փրկված դիրքի մասին ենք խոսում, մեր նոր բնության մասին ենք խոսում։ Եվ հիմա ես ձեզի բացեմ, թե ես ինչ եմ ասում։ Այր և կին մեկ մարմին, ամեն, այր և կին մեկ մարմին, հնարավոր է, որ մարդը շան հետ ընտանիք կազմե։ Աստու խոսքն ասում է տեսակը տեսակի պես, եթե տարբեր տեսակներն իրար հետ, ինչ է կոչվում, բղծություն։ Մարդը մարդու հետ, մեկ մարմին, բա մարդը Աստծու հետ ինչ կլնի։ Բա եկեղեցին որ հելավ երկինք ում հետ է միանում, Հիսուս Քրիստոսի հետ ինչ է դառնում։ Ալո, ժողովուրդ, չէիք մտածել այդ ես մասին, որ եկեղեցին Սուրբ չորրորդության մի մասն է, գոյություն ունի Հայրը, որդին, Սուրբ Հոգին և եկեղեցին։ Այո, Աստված մեզի ստեղծեց իրան նմանությամբ և պատկերով ինչի, որ վերջում մենք իրա հետ մեկ լինենք, որ իրա ընդհանուր աստվածության մասը կազմենք։ Մի անգամ մեկին ասել էին, ոնց կար Աստված երրորդությունը լինի, ասել Աստված համար խնդիր չկա, ասած կարա 7-րդությունը լինի, Աստված համար խնդիր չէ։ Բայց եթե մենք խորանում ենք, որ ասում ենք Աստված, մենք մեզ էլ պիտի նկատի ունենք, որ Աստված մեզ իր փառքի մի մասը դարձրեց, իր աստվածային բնության մի մասը դարձրեց, մեզի տվեց իր աստվածային էության մի մասը։ Եվ եսօր եկեղեցուն արժե իմաստ ունի հնազանդվել և ենթարկվել այն ժամանակավոր մարդկային մարմնավոր օրենքի կամ այն անեծքի սկզբունքներին, որ հնազանդված է քու ոտների տակ։ Էլ արժե մենք ենթարկվենք, տրվենք այն բաներին, որոնք մեզի պիտի ենթարկվեն։ Ո՞վ է դպրոցում աշխատում, ո՞վ է դասատու։ Ջան, մենք մանկավարժների դինաստիա ենք, իմ տատը սեղել է դպրոցի տնորեն, պապը սեղել է դպրոցի տնորեն, պապա սեղել է դպրոցի ուսմասվար, մամաս է ուսուցչուհի եղել, ես եմ կարճ ժամանակ դպրոց աշխատել, մերոնք սաղ մորկուներով, բան, մերոնք սաղ մանկավարժներ, ու այն պատճառով չէ, որ ուրիշ գործ չկար, դա հենց այն։ Ի
Եվ ցանկացած մանկավարժ գիտե որ իրան ինքը երեխեքին երբ որ կրտում տասիրակում ինքը մի հատ նպատակ ունի որ այդ տեղին պիտի հասցնի ինքը մի հատ կետ ունի որ այդ կետին պիտի հասցնի եւ երբ որ մարդիկ խոսում են իրանք մանկավարժ են ուսուցիչ են եւ այլն միշտ ուսուցիչների մեջ sense բան կա ասես դասատուն ուրիշ է մանկավարժն ուրիշ է ամեն դասատուը մանկավարժ չէ ասում են այդպես բաներ ու դա սա իրար են ասում գիտեք չէ այդպես է դե չէ այդպես է Ինչ անուն կդակ են ուսուցչին, որտեղ դասարանի երեխեքն են ուսուցչին կառավարում։ Լավ չէ վիճակը։ Ուրեմն, եթե Աստված մեր իշխանության տակ է տվել այս աշխարհում եղնող բաները, ուրեմն արժե որ իրանք մեզի կառավարեն։ Եթե Աստված փողը տվել է քո իշխանությանը տակ, արժե որ փողը քեզի կառավարի։ Եթե Աստված քեզի իշխանություն է տվել քո ընտանիքի կոնֆլիկտը լուծելու, ուրեմն արժի որ այդ կոնֆլիկտը քեզի կառավարի։ Եվ եթե Աստված է սատանային տվել է քո իշխանությանը տակ։ Հասկանում ես, ինքը պարտված է։ Պարտված է մեկ անգամ ու ընդմիշտ։ Ուրեմն արժե որ քո կյանքը ինքը կառավարի։ Եթե անեծ կպարտված է քո ոտների տակ, արժե որ քո կյանքը ինքը կառավարի։ Եվ եթե հիվանդությունը պարտված է քո ոտների տակ, արժե որ քո կյանքը ինքը կառավարի։ Ոչ։ Ինչի՞, որովհետև դու ես դրված դրա վրա։ Ուրեմն վերցրու քո իշխանությունդ եսօր։ Վերցրու քո իշխանությունդ եսօր։ Վերցրու քո իրավունքդ եսօր։ Եվ եսօր մենք հավատացյալները, հանկարծ մեզի չսեն հավատացյալը։ Սաղսես կծկված, բանսես կողդունց, պաշտամունքի կան, բան հարևանները չիմանան։ Լսի, դու ավելի մեծ ես, քան ես սաղ քաղաքը։ Քո թակավորությունը ավելի մեծ է, քան ես թակավորությունը։ Եվ քո իշխանությունը ավելի մեծ ու ավելի պատվական, քան ես նախագահի իշխանությունը։ Գիտես, երկուս կարող են դրություն ունենալ, պրեզիդենտ էլ պնդ պրեզիդենտ չեղնի։ Սա աշխարհ հավաքվի դրություն ունենա, քեզ Քրիստոսի միջի չի կարող անել։ Սա աշխարհը քեզի դեմքը վիարկեն, քեզ Հիսուսի միջի չի կարող անել։ Ամբողջ այս աշխարհի դիվային աշխարհ, այս ինչ ստեղծագործության մեջ կա նոր դիվային աշխարհ կա։ Հավաքվի քութեն, եթե դու խոսքով ու հոգով կակնածես, քութեմ չի կարա։ Գիտեք որտեղից գիտեմ, հայտնության կրկի մեջ երկու օձյալը կային։ Եվ ասում է դժոխք իր վերջի զորությունը արձակեց այդ երկու օձյալի դեմ։ 3 տարի կես պատերազմին չկարեցան հաղթել այնքան ժամանակ, մինչև որ Աստված տվեց այդ իշխանությունը։ Եվ 3 օր անկենտան մնացին, 2 օր 3 օր մնացին անկենտան փողոցում եւ հետո Աստված վերցրեց։ Եթե խոսքը երկու մարդու մասին չէ, խոսքը եկեղեցու մասին է, վերջի օրերի արտնության մասին է, որ Աստու ժողովուրդը պիտի կատնած լինի հոգով եւ խոսքով եւ ամբող եւ դժոխքը պիտի ամբողջ զորությունը արձակի եկեղեցու դեմ եւ չպիտի կարողանա հաղթել։ Չպիտի կարողանա հաղթել, մինչեւ այնքան ժամանակ, որ Աստված իշխանություն տա։ Եկան Հիսուսին բռնեցին, ասեց Սաղորը, ցեսի տաճարում էի։ Այդ չէի կարողանում ինձի ձեռք գցել, բայց հիմա ասում է, ձեր ժամն է, օքեյ, դու գիտես թե եկել ես ինձի բռնելու, ես եմ հանձնվել, ես նենց արեցի, որ դու կաս ինձի բռնես, դու գիտես թե դու այդքան շուստր էիր, որ կայր ինձի բռնեիր, եվ հիմա եկել է ժամանակը դու քո իշխանությունդ վերցնես։ Գիտեք, բաներ կան մեր կյանքի մեջ, մենք ասում ենք, աղոտեցի չգնաց, աղոտեցի չգնաց, հյուսով չգնաց, երկու չգերտ։ Վայ, աղոտեցինք չանցավ, հյուսով չանցավ, երկու չգանցնի։ Մեկ է պտի անցնի, մենք որ ծաղիկ ծաղենք, սեի, վայ, ծաղիկս մնաց, չի ծաղվի։ Քսեն, էդի չառավ հորոխորտ տղեն կառնի, տարբերություն չկա, դու սպասես, մի ժամ է սպասես, կծախես, մի հորոխորտ տղեն կուկա կառնի, մի ժամ հետո աբրանքը կծախեն, քսեն ինչ գիտես, քսեն հորոխորտ տղեն է։ Իսկ դու քո ծերդ մետ բան ունես, միշտ է առնող կգտնվի։
Եթե դու քո ձեռքիդ իշխանություն ունես եւ գիտես այդ իշխանությունը, միշտ էլ բանցնելու ձևը կգտնես։ Կիսուներ կան, չոր փողը իշխանությունը իրան ձեռն է, միշտ բանցնելու ձևը կգտնին։ Մեկ սենտունը փող չկա։ Մեկ է տեսօր այն վերջի մոմենտին փողը կհանեն։ Հետո նորից կպահեն։ Փողը ձեռնեն է, իրան գիտեն, իշխանությունը գիտե, շարժելն էլ գիտեն։ İşkanuçunu gides, şarjelin el giden az. Yevyetek tuku işkanuçunu çiten az. Menak zenker nunen az. Mr. Bini pes kezip di pırtes. Բայց եթե դու գիտես քո իշխանությունը, եթե դու գիտես քո դիրքը, եթե դու գիտես քո զենքերը կործացել է եւ իրավունքներից սամանները գիտես, դու միշտ էլ ձևը կգտնես։ Մարդկա դևերի վրա կկորակսի դուս, ինքը տան մեջ էլ այդպես։ Հարցերը լուծելուց կորալով կգնա։ Իշխանությունը այդպես կբանցնի։ Հիմա մարդը կա, մի հատ ես գնայ այդ դևը կերտա։ Հիմա մեկը ճիշտ չէ, մեկը սխալ։ Ինքը գիտե իր իշխանությունը ոնց բանեցնի։ Եղել է ժամանակ, որ մենք հիվանդի վրա վեց ժամ կորացել ենք, զգացել ենք, որ ոչ մի բան, բայց հետո հասկացել ենք, որ այդ ամեն ինչը մեր ձեռն է դրված, ասենք այն երկու շաբթի ով էր այդտեղ, այն նախանցած երիտասարդականին։ Կայեք այդտեղ, մի հատ երեխա էր ազատագրվում։ Այդ տեսա, դի ներվերս ու դի, հա, դի թպրտա, թպրտա, ասի մինչև կռուգը ստամ կամ, դու ազատ ես։ Մինչև գնացի կռուգը տվեցի եկա, ինքը ազատ էր։ Ես էլ դենց եմ օգտագործում իմ իշխանությունը, ես գիտեմ իմ իշխանությունը։ Ամեն։ Դու քո ձևով, բայց կօգտագործես։ Ամեն։ Ես չդեմ ընկալեցի կեն ամեն ինչ, ինչ որ ես ուզում էի փոխանցեի, արդյոք տեղ հասցրինք թե չէ։ Բայց ես որ ես հավատացած եմ, որ դու այլևս նույն մարդը չես։ Ես հավատացած եմ, ես որ շատերի ուղեղը մի 180 աստիճան ֆռած։ Եվ երբ որ մենք անգամ երբեմն ծխից բեմից քարոզում ենք, ասում ենք, թե դու իշխանություն ունես, դու դիրք ունես, դու օգտագործես, դու գիտեք, թե մենք էլ պարապ ենք մնացել։ Մենք գիտենք ինչ ենք քարոզում։ Գիտենք ում ենք հավատացել։ Եվ գիտեմ, որ պատասխանատվություն ունիմ խոսքի համար։ Ես որ նոր էի սկսել ծառայել, կարող են կամացից կանգնել, աղոթել, երբ որ նոր էինք սկսել ծառայել, մեզ համար կարևորն էր, մեզի գցեինք, բեմ մի բան ասեինք։ Հետո եկավ ժամանակ, որի մեր ասածները մեր դեմը դարավ։ Եվ մարդիկ ասում են, «Վան իղբայր, ինքը իրագ ես ասեցի, ես իրագ ես ես ասում, մի տարվա հավատացյալ էինք, իմ ինչ պիսեինք, բերաններս ինչ եկավ»։ Եվ հետո հասկացանք, որ ամեն մեր ամեն ասած բարի համար մենք պատասխանատու ենք։ Ընդ չոր եկա ասեցի, ոգևորեցի բան, հետո դու մի շապատ հետո, երկու շապատ հետո, մի ամիս հետո, դու պտի ասես, «Վահան եղբայր, ասածդ աշխատավ կամ չաշխատավ իմ կյանքի մեջ»։ Քո ասած իմ կյանքի մեջ դրական փոփոխություն բերեց կամ բացասական փոփոխություն, և ես պատասխանատու եմ իմ ասածների համար։ Դու ուշտ ես շուտ ինձի կանչես այդ պատասխանատվության, ու մենք հասկանում ենք ինչ ենք ասում։ Բայց իմ ուզած այսօր այն է, որ դու որպես հավատացյալ այստեղից հաղթողի հոգով դուրս գաս։ Քո իշխանության դիրքը հասկանալու մտքով դուրս գաս այստեղից։ Սսո, ես էլ չեմ համակերպվի այն խնդիրների հետ, որի առաջ ես այսօր կակնած եմ։ Ես ուշտ է շուտ քո հարցերդ կլուծեմ։ Մի ձևով ուժս չի պատի, զորությունս չի պատի, թաղի տղեկին կկանչեմ։ Հհ, ախպերներից կկանչեմ, քուրերից կկանչեմ, բարեխոսներին աղոտկի կհանեմ, բայց քու հարցը կլուծեմ։ Ամեն։ Եկեք կանգնենք ոտքի։ Եվ թույլ տանք, որ Աստծո ջրերը շարժվին մեր կյանքի մեջ։ Ես շատ եմ մտածել մեր օծության գաղտնիկը որտեղ է։ Գաղտնիկը, ամբողջ գաղտնիկը, օծությունը բխելու գաղտնիկը մի տեղ է։ Առակած գիրք։ Ասում է, ոռոկող ինքն էլ կոռոկվի։
Ուզում ես օծությունդ, զորությունդ, իշխանությունդ շարժվի, հասկանաս, ծառայի ես խավար աշխարից մարդկանց դուրս բեր դեպի լույսի թակավորություն։ Գնա դեպի կորած հոգիները, գնա այնտեղ, որտեղ որ լույս չկա, ու դու կիմանաս քո զորություն դու իշխանություն ես։ Հերիք է մենք եկեղեցում մոմերի կռիվը տանք, Գայանեի բալետը պարենք, թրերի կռիվը տանք, սուսերով պարեն է։ Մեր մեծ Նարամ Խաչատրյանի ստեղծագործությունը բաստեղից ոչ բաց թողնենք։ Լույսերով չմրցվինք, ընդունակություններով, ոծությունով մրցվինք։ Բան ի՞նչ է։ Ես տերը չէ, ես տերը թուլ է, ես տերը երկու անգամ աղոտեց նոր հիվանդը բժշկվավ, ես տերը թուլ է, նելին է ուժեղ, նելին մի անգամ աղոտեց բժշկվավ, որսեղ մենք մրցում կպնելու չենք եկել։ Մենք եկել ենք հասկանալու, փոխվելու, բժշկվելու, նորոգվելու, լույսը ուժեղացնելու և այդ լույսը դեպի խավար աշխարհը տանելու։ Մենք Աստծո դեսպանատունն ենք, մենք Աստծո դեսպաններն ենք, Սուրբ չորրորդության մի մասն ենք, մենք Աստվածայինի մի մասն ենք, դու երկնային ես, դու երկնքից ես եկել, քո տեղդ երկինքն է, որտեղից որ եկել ես, ընդեղ ես գնալու։ Հողը հող մի դառնա, բայց երկնքից եկածը երկինք մի դառնա։ Երկրայինը երկրում մի մնա, բայց երկնավորը երկինք մի դերտա։ Մեր տունը, մեր հավիտենականությունը, մեր բնակարանը այնտեղ է։ Այդտեղից էլ մեր իշխանությունն է, այդտեղից էլ մեր զորությունն է, այդտեղից էլ մեր օծությունն է, այդտեղից էլ մեր դիրքն է, այդտեղից էլ մեր օրդնությունն է, այդտեղից էլ մեր իշխանությունն է, կոպիտ ասած, այդտեղից էլ մեր պրախոտն է։ Որովհետև սկզբից հոգևորն է, սկզբից հավիտենականն է, հետո է գալիս ժամանակավորը։ Ժամանակավորը եկել է, որպեսզի օկուպացնի հավիտենականությունը։ Բայց մենք հաղթել ենք այս աշխարհը։ Դու հաղթել ես, քո հավատքով հաղթել ես այս աշխարհին։ Սիրելիս, դու ոչ թե հաղթելու ես, դու հաղթել ես։ Դու արդեն հաղթել ես, դու քո իրավիճակին կարող ես ասել, ես արդեն հաղթել եմ, ես արդեն հաղթել եմ, որ եմ աշեքել էր եմ ասա։ Մայիսի 9-ի պարադի ժամանակ առաջից կանգնած էին ադրբեջանական զորքը, ետևից հայկական զորքը, ադրբեջանցիները ֆոտոշոպով հայկական դրոշը հանել են միջից։ Էհո Ղարաբաղը տեղից իրան չանցավ։ Գիտես, սատանան կարող է քո աչքերին շատ խապկանքներ բերել, ֆոտոշոպով քո հաղթանակը քո աչքից տարած վերցնել, ֆոտոշոպով փորձել քո դրոշակներդ վերցնել, բայց քո դիրքը դրանից չփոխվավ, քո հաղթանակները դրանից չփոխվեցին։ Հոգու օծությունը դրանից չպակասեց, որ Աստծո զորությունը դրանից քո կյանքիդ մեջ չպակասեց, ոչ, սա ես հաղթող եմ, հալելույա, ես հաղթող եմ, մենք հաղթել ենք, այս աշխարհ են հավատքով, որով ընդունեցինք Հիսուս Քրիստոսին, մեր կյանքի մեջ, որպես Տեր ու Փրկիչ։ Մենք հաղթեցինք այն ժամանակ, երբ որ ասեցինք մեղք, անեծք, հիվանդություն, դժող, ես քեզի մերժում եմ, և ես ընդունում եմ Հիսուս Քրիստոսին իմ կյանքի մեջ։ Մենք ունինք այդ հաղթանակը և այդ հաղթանակով ենք շարժվում։ Հիսուսի զորավոր անունից ես հիմի հրճակում եմ քո կյանքիդ մեջ, որ քո հիվանդությունը պարտված է, որ քո անեծքդ պարտված է, որ քո խնդիրդ պարտված է, կանգնի հավատքով, ոչինչ,
ոչինչ որ եսօր քեզի համար այդ ամեն ինչ այդ կաներ շոշապելի չէ շարունակիր դավանել ասել այնքան մինչև որ շոշապես հալելույա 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 օրե մակալարամաշե ես հաղթականեմ Հիսուսի անունով ես հաղթականեմ Հիսուսի անունով ես հաղթականեմ Հիսուսի անունով հաչիր վրա թափված ուրբարյունով ես հաղթականեմ Հիսուսի անունով ես հաղթականեմ Հիսուսի անունով ես հաղթականեմ Հիսուսի անունով Hallelujah.